Հարցահամար 39 Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ եւ լրացումներ եւ կառավարության կից օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, ինչպես նաեւ մի շարք գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու թույլտվություն տալու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեկտիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսվում է 2024 թվականի պետական բյուջեով կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը կապիտալ ծրագրերի իրականացման համար հատկացված միջոցներից կատարել վերաբաշխում 1 միլիարդ 367 միլիոն 925 հազար դրամի չափով, որի նպատակն է ֆինանսական միջոցներ հատկացնել մի շարք կրթական եւ մարզական հաստատությունների ավարտական աշխատանքների ապահովման համար։ Նշվածը վերաբերում է 2 մանկապարտեզի կառուցման, 6 մոդուլային դպրոցի կառուցման, 1 ավագ դպրոցի մասնաշենքի կառուցման, 15 դպրոցի մարզադահլիճի կառուցման եւ 11 դպրոցի մարզադահլիճների վերակառուցման աշխատանքներին, ինչպես նաեւ նախագծով ֆինանսավորում է հատկացվում 8 դպրոցների նախագծանախ հաշվային փաստաթղթերի մշակման եւ փորձակնության ծառայությունների համար։ Պետք է նշել, որ գրեթե բոլոր օբյեկտներում ավարտական աշխատանքների փաստացի ծավալների ճշգրտման արդյունքում անհրաժեշտություն է առաջացել կատարել ծավալների ավելացում եւ հաշվի առնելով, որ օբյեկտների աշխատանքների կատարման ժամկետները 2023-ին ավարտվել են, նախագծով նախատեսվում են մի շարք թույլտվություններ, որպեսզի քաղաքաշինության կոմիտեն կարողանա համաձայնագրեր կնքել ծավալների ավելացում կատարելու նպատակով։ Բացի այդ, Երևանի TV 92 հիմնական դպրոցի մարզադահլիճի եւ հանդիսությունների դահլիճի մասնաշենքի վերակառուցման համար նախատեսվում է նաեւ թլտվության ծավալների ավելացման թույլատրելի 10%-ը գերազանցելու համար, ինչի անհրաժեշտությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ աշխատանքների իրականացման ընթացքում պարզ է դարձել, որ մասնաշենքերը կապող տականցումը քանդման ենթակա է եւ այդ հատվածը պետք է կառուցվի վերակառուցման փոխարեն։ Նաև Մեդովկայի եւ Հագվու դպրոցների կառուցման աշխատանքների ծավալներն են ավելացվում ու այդ իմաստով նաև չզեկուցվող որոշումների նախագծում նախատեսված էր նաև անհատական որոշման նախագիծ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հիմա բացի այն դպրոցներից, որտեղ սկսում ենք նախագծման դպրոցներից մանկապարտեզներ, մարզադահլիճներ, սկսում ենք նախագծման աշխատանքներ, դրանք պարզ է, որ դեր ընթացակարգերով կանցնեն։ Մյուսների դեպքում մենք հստակ պատկերացում ունենք, երբ են այդ դպրոցները, մարզադպրոցները արդեն շահագործման հանձնելու, այսինքն շահագործման ասելով նկատի ունեմ, աշակերտները մուտք են գործելու, արդեն առաջին դասն են անելու եւ շարունակելու են։ Այո, պարոն վարչապետ, պետք է ասեմ, որ գործընկերների հետ պարոն Խաչատրյանի համակարգման պանընդհատ աշխատում ենք, հենց նաև շահագործման ժամկետները հստակեցնելու ու անհրաժեշտ բոլոր աշխատանքները կազմակերպելու համար, եւ որոշման նախագծով նախատեսված բոլոր օբյեկտների շահագործման ժամկետները հստակեցված են։ Պետք է նախորդ կամ այս տարեսկզբին տեղի ունեցած պատմության ամբողջ նախապատմությունը, որպես լավ պատկերացնենք, ես ուզում եմ վերադառնալ, որովհետև ես սկզբից հարց էի դրել, թե երբ են ավարտվում այդ օբյեկտները, երբ են ավարտվում։ Իհարկե պատասխանը այն էր, այն բոլոր դեպքերում, եւ որոնք որ սահմանված պայմանագրով սահմանված ժամկետների հետ կապված կասկածներ կան, ես ասացի շատ լավ, լրացուցիչ ժամկետ ասեք, բայց այդ ժամկետը պետք է պահպանվի։ Եվ գնացինք, տեսանք, որ տեսանք են ինչ տեսանք։ Հիմա երկու դիլեմա կա, մի դեպքում, որ ասենք, հա լավ, դե կառուցեք, են երբ կկառուցեք, այդ նշանակում այդ շինարարությունները անվերջ կշարունակվեն։ Երկրորդն էլ, որ հստակ ժամկետներ դնենք, բայց մի X պահի պետք է այդ ժամկետը արդեն երկաթյա լինի, հակառակ դեպքում իսկականից տենց կարող են տասնյակ տարիներով շինարարությունները, նույն եթե ոչ տասնյակ տարիներով, դե մի քանի տարիներով։ Հիմա հետևաբար ես ժամկետի սահմանումը կարևոր եմ համարում, որպեսզի բոլորս տրամադրվենք, որովհետև առանց ժամկետի էլ չի ստացվի որևէ կերպ։ Հիմա այստեղ մենք ցուցակ ունենք, ասենք Արմավերի մարզի Ջրառատ համայնքի Ծարամարտի մարզադպրոց, սա երբ ենք պատկերացնում, որ պետքա
Արդեն հանձնվի, ոչ թե շահագործման, այլ հանձնվի աշակերտներին, սենց ասենք, որովհետև այդ շահագործման հանձնել, որ ասում ենք, հետո պարզում ենք. Նո, գործնականում պարզում ենք որ թղթեր, փաստաթղթեր, շրջանառություն, որոշում, կնիք, ստորագրություն. Համեցեք, համեցեք. Շնորհակալություն, պարոն վարչապետ, մինչև Տիկին Անդրեասյանը յուրաքանչյուր դեպքի համար կներկայացնի ժամկետները, պարզաբանեմ ինչն է վերաբերում. Կապալառու կազմակերպության հետ պայմանագիրը ավարտվում է իր կողմից շինարարական աշխատանքների ավարտը արձանագրելու փաստով։ Այդ պահից սկսած մենք արդեն մարզպետարանում ձևավորում ենք հանձնաժողովը, որը որ ավարտական փաստաթղթերն է ամրագրում և ներկայացնում համապատասխան գրանցումների։ Հետո մեր հանձնաժողովները ներառում են նաև շինարարի ներկայացուցչին, բայց նույնական չեն, այսինքն մեզնից էլ է կախված, դրա համար է, որ մենք շինարարական աշխատանքների ավարտը արձանագրելուց հետո նախատեսում ենք որոշակի ժամկետ 3-4 շաբաթ, որպես կարող աշխատենք դրանից ավելի երկար չտևի, և մեր մասն ենք կատարում արդեն փաստաթղթավորման, դա է ուզում պարզաբանել։ Եվ այստեղ մենք բոլոր ժամկետները նշել ենք արդեն դա հաշվի առնելով հանդերձ։ Դե բայց դե պրակտիկայում գնում ենք ինչ իրադրություն ենք տեսնում, գնում ենք, որ շինարարությունն ավարտվել է, բայց գույքը տեղ չի հասել։ Այս երկրորդ պրոբլեմը։ Շինարարությունն ավարտվել է, գույքը տեղ չի հասել, բայց հոսանքը չեն միացրել։ Այս երրորդ պրոբլեմը։ Շինարարությունը ավարտվել է, գույքը հասել է, հոսանքը միացրել են, ջուր չկա։ Այս մյուս պրոբլեմ։ Էլի կարամ շարունակեմ տենց, էլի։ Ես ինձ համար շահագործման ժամկետներն է, երբ որ աշակերտները մտնում են այնտեղ և նրանց էվակուացնելու անհրաժեշտություն չի առաջանում, ասենք, հաջորդ օրը կամ մի շաբաթից։ Այսինքն ես հասկանում եմ, ընթացակարգերը շատ կարևոր են պետական կառավարման համար, բայց իրենք միշտ չէ, որ կյանքն են նկարագրում։ Հիմա հետևաբար ջրառատի դպրոցը երբ հույս կարող ենք ունենալ, որ գնանք տեսնենք, որ արդեն լիարժեք աշխատում է։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Այս տարվա ապրիլի 30-ին։ Պարոն Սանոսյան, հարգի պարոն Բարամյան, մենք նկատի ունենք, որ հոսանքը ջուրը արևային պանելները պետք է միացված լինեն, այսինքն պետք է գնանք իսկականից արդեն այդ կիսատ վիճակներից, որ շատ արդեն մանա, պրոբլեմացիկա, որ հա գնում ենք, պտի անդհատ մեզ համոզենք, որ լավ, ես մի բան է չնկատենք, ես մի բան ճայնամ թող գնա առաջ, բայց պետք է այդ կուլտուրայից դուրս գանք, համեցիք։ Ես շնորհակալություն շարունակելով պարոն Խաչատրյան և Տիկին Անդրեասյան, իսկապես շինարարության ավարտը մի բան է, ամբողջ տվյալ շինարարական օբյեկտը հետագայում պոակ կամ հողակ դարձնելը մի առանձին փուլ է, հիմա Սիմոն Մարտիրոսյանի պարագայում էլ հողը համայնքային էր, շինությունը պետական, համայնքի հիմա ավականիստով հողնա նվիրել, դարձրել ենք ամբողջը մի գույք, այսինքն այս պրոցեսներն արել ենք, դրա համար է ժամկետը։ Դրա համար ես ասում եմ, ինձ պետք է, որ աշակերտները մտնում են այնտեղ, հենց դա ենք նկատում ենք, դուրս միայն հաջորդ օրը գալու հնարավորություն ունենալով և այդպես շարունակ։ Տիկին Անդրեասյանը արդեն այդ ժամկետներն են նշում, երբ որ այս ամբողջ ցիկլը ավարտված կլինի։ Ճիշտ է անում, որովհետև հիմա գիտեմ հաստատ թղթերի մեջ ուրիշ բան է գրած, բայց Տիկին Անդրեասյանը ուրիշ բան է բարձրաձայնում, որովհետև դառը փորձում է սովորացնում, որ պետք է անպայման բան անենք։